Mirzoyan, duk patrastek ait anachar arbitri der stanznel inch imasin khoses naev andimadich khmbaktsyan ghekavar Edmon Marukyan, aisinkan chi elner zer kusaktsakan shaherits ay linel bolori bolor khmbaktsyuneri khagakakan ujeri shaheri pashtman. Gitek es uzumem asel vor iskapes haskanum em vor et der bavakanin barte linelu, hatkapes hashvi arnelov im khayle dashinki statsats kven նկատեմ 70%-ից ավելի վստահությունը մարդկանց եւ հաշվի առնելով որ ես այդ քաղաքական ուժի շատ ընդգծված ջատագովը եւ ներկայացուցիչն եմ եւ համահիմնադիրներից մեկը, բայց իմ լավագույն ջանքերը գործադրելու եմ, որ ինչպես ասեցի, լինեմ ոչ միայն մեր խմբակցության, այլեւ ազգային ժողովի բոլոր պատգամավորների նախագահ եւ այս կարեւորագույն ինստիտուտի նախագահ։ Հայաստանի Հայաստանի խմբակցության առաջադրած փոխնախագահի թեկնածու ինչ եք պաշտպանում, հատկապես որ սահմանադրության մեջ նման պահանջ եւ նաեւ ազգային ժողովի կաննակարգ օրենքում նման պահանջ չկա, որ ով որ շատ է հավաքել ձայն, նա էլ պետք է։ Հիմա ես կարծում եմ մենք դահլիճում այդպիսի ենթադրություն են, որ հենց այս թեմայով շատ հետաքրքիր քննարկումներ կունենանք եւ բավականին շատ փաստարկներ եւ հակափաստարկներ կլսենք։ Կարող եմ իմ սեփական կարծիքը ասել, բայց կարող ենք նաեւ սպասել տեսնել թե այդ քննարկում։ Ես կարծում եմ հետեւյալը. Տեղի են ունեցել ընտրություններ եւ ժողովուրդը ինքը ձևավորել է քաղաքական ուժերը այն համամասնությամբ, որը որ կա, եւ նույն Լուսավոր Հայաստան ներկայացուցիչները, նույն շատ հարգարժան պարոն Էդմոն Մարուկյանը բազմիցս այդ ընտրարշավի ընթացքում ասում էր, որ սա այս ընտրությունը ժողովուրդը ձևավորում է ոչ այնքան իշխանություն, որքան ընդդիմություն, սա ընդդիմության ընտրությունները, եւ մարդիկ ընտրելու են, թե ով է լինում ընդդիմությունը, հա։ Ինչ չի կրկնվելու նախորդ գումարման ազգային ժողովի այդ պատկերը, երբ որ ընդդիմությունը որևէ նախագիծ չէր կարողանում անցկացնել, հաշվի առնելով որ չուներ լծակ համոզելու պետամասը։ Ես ձեր հարցի դեպքում երկու պատասխանն էլ սխալա, որտեղ մենք հարցերի բովանդակությունից պիտի նայենք։ Ես տեսական եմ հիմա, հա, պատասխան վերացարկվելով բոլոր անձերից և բանից։ Տեսականորեն, մաթեմատիկորեն հնարավոր է, որ ընդդիմությունը X խորհրդարանում, լավ չասեմ մեր ընդդիմադիրներ, բան չի, բերի բոլորը անհեթեթ նախագծեր, օրինակ, հա։ Եվ այդ դեպքում ինչ մեծամասնությունը պիտի կողքը վերարկի, որտեղ որ ընդդիմությունը, եւ հակառակը, տեսականորեն հնարավոր է, որ ընդդիմությունը բերի մեկը մյուսից ավելի իմաստուն եւ կարեւոր նախագծեր։ Այդ դեպքում ինչ մեծամասնությունը պիտի դեմքը վերարկի, որովհետեւ նրանք ընդդիմություն եւ դայնես նախագիծը չի։ Ես կարելի է հիմք կար այդպիսի դատողություն անելու համար, բայց ես ուզում եմ, որ բովանդակությունից գնանք, կախված է նախագծերի եւ բարձրացող հարցերի բովանդակությունից։